Բեռնության մանրամասները, կրկին այն հանդիսանում է Հայաստան խմբակցության և պատիվունեմ խմբակցության կողմից համատեղ նախաձեռնված գործընթաց։ Դուք գիտեք, որ արդար դատաքննության իրավունքի ոլորտում բազմաթիվ խնդիրներ արձանագրվել են վերջին 3 տարիների ընթացքում, նախկինում ևս եղել են, բայց մի առանձնահատկություն կար, որ մշտապես կար որոշակի դինամիկա զարգացման, բարեփոխման, դատարանների անկախության ձևավորման մասով, որոնք վերջին 3 տարիների ընթացքում հաստատուն կերպով գործադիր իշխանությունը ցույց տվեց, որ դրա նկատմամբ ունի 0 հանդուրժողականություն։ Ամենամեծ խնդիրները, որոնք այսօր կան, եւ հենց դրա վերաբերյալ էլ առարկան է հանդիսանալու քննիչ հանձնաժողովի, առաջին խումբը վերաբերում է այն հայտնի խնդրին, որ 2021 թվականի հուլիսին, եւ կարծում եմ բոլորի համար էլ պարզ է, որ դա բնավ պատահական չէր ընտրված ժամանակահատվածը, դատարաններում գործերի համակարգչային միջոցով մակագրման համակարգը, այդ սարքավորումը, տեխնիկական լուծումը իշխանությունների կողմից խլվեց։ Այսինքն որոշեցին, որ այլևս չեն կարող թույլ տալ, որ պատահականությունը որոշի, թե որ գործով որ դատավորը պետք է քննության առնի բողոքը, որոշեցին խլել համակարգը։ Մինչ օրս համակարգը դեռևս հանդիսանում է խլված, եւ այդ խլված համակարգի իրավիճակը, պատճառները, թե ոնց է ստացվում, որ 21-րդ դարում, երբ կան տեղեկատվական տեխնոլոգիաների բազմաթիվ լուծումներ, մինչ օրս այդ համակարգը չի գործում, իդեպ մի կարևոր բան եմ ասեմ, այդ համակարգը տարիներ շարունակ գործում էր։ 2013-14 թվականին հենց միջազգային կազմակերպությունների օժանդակությամբ Հայաստանի իշխանությունները ներդրեցին այդ համակարգը, որը հենց դատարանների անկախության երաշխավորման կարևոր գործիքներից մեկն էր, որը իհարկե ողջունվել էր Եվրոպայի խորհրդի կողմից, ԱՄՆ դեսպանատան կողմից եւ այլն, բայց այնպես է ստացվել, որ այսօր հենց նույն այդ կազմակերպությունները որևէ մտահոգություն նշված իրավիճակի վերաբերյալ չունեն։ Առնվազն կարելի է ասել, որ ի վերջո եթե նաեւ դրա ձևավորման համար միջոցներ էին տրամադրել, պետք է որ շահագրգռված լինեին, որ նման խայտառակ պատկեր չլիներ, բայց ինչևէ։ Առաջին հանգամանքը դա է լինելու քննիչ հանձնաժողովի ուսումնասիրման տիրույթում, եւ նաեւ հենց պետք է բացահայտենք, թե ինչպես է ստացվում օրենսգիրքը Հայաստանի Հանրապետության դատական հստակ երաշխավորում է, որ ընդհանուր կանոնը գործերի համակարգչային մակագրումն է, բայց բացառությունը դրա ձեռքով մակագրումն է, բայց մինչ օրս այդ բացառության մեջ ենք։ Ոնց կարա լինի, որ բացառության մեջ ամիսներ լինեն։ Եվ սա իրականում առաջացնում է այն իրավիճակը, որ բոլոր այդ գործերով ունենք խաթարված արդար դատաքննության իրավունք եւ օրենքի հիման վրա ստեղծված դատարանի իրավունք։ Երկրորդ խումբը, որը ուսումնասիրելու է քննիչ հանձնաժողովը, վերաբերում է արդարադատության նախարարության կողմից դատավորների նկատմամբ հարուցված կարգապահական վարույթներին։ Դրանք ամենամեծ թափը ստացան 2020 թվականի նոյեմբեր ամսից, կրկին առավել քան կանխատեսելի եւ հասկանալի պատճառներով, որտեղ այդ ժամանակահատվածից սկսված իշխանությունների համար սկզբունքային էին կալանքների ֆետիշացումը, որոնք սակայն արդյունք չէին ստանում դատավորների կամային հատկանիշների դրսևորման համար, որովհետեւ դատավորները, ինչպես հենց վերջերս այդ լավագույն դատավորներից մեկը Սերգեյ Մարաբյանն էր նշել, պատմությանով ոչ թե դատախազ էին, այլ դատավոր։ Հիմա այդ խնդրի նկատմամբ կրկին 0 հանդուրժողական ունենալու պայմաններում բոլոր այդ դատավորների նկատմամբ հարուցվել են կարգապահական վարույթներ, անխտիր բոլորի նկատմամբ։ Եվ այս իրավիճակը ևս պետք է ուսումնասիրել եւ հասկանալ, ինչպես է ստացվում, որ օրինակ դատավոր, շատ հայտնի դատավոր Արմեն Դանիելյանի նկատմամբ կա 0 կարգապահական վարույթ, դատավոր Մնացական Մարտիրոսյանի նկատմամբ կա 0 կարգապահական վարույթ, դատավոր Գագիկ Պողոսյանի, Արղամանյանի կրկին 0 կարգապահական վարույթ, բայց մյուս կողմից դատավորներ Արման Հովանեսյան, Ալեքսանդր Ռազարյան, Սերգեյ Մարաբյան, մի խոսքով կարող եմ ցանկը շարունակել, բոլորի նկատմամբ կան կարգապահական վարույթներ։ Ի վերջո, այդ ինչպես է ստացվում, որ արդարադատության նախարարը որոշում է X կամ Y տրամաբանությամբ լավագույն դատավորների նկատմամբ հարուցել կարգապահական վարույթներ, վատագույն դատավորների նկատմամբ չհարուցել կարգապահական վարույթներ։ Իհարկե նաև քննիչ հանձնաժողովը իր գնահատականների մեջ կանդրադառնա նաև հենց վերջերս Եվրոպայի խորհրդի Գրեկոյի կողմից հրապարակված զեկույցին, որով ուղղակիորեն մատնանշվել էր, որ արդարադատության նախարարի կողմից կարգապահական վարույթների հարուցումը ինքնին խնդիր է, ինքնին միջամտություն է դարձել։
կառավարների անկախության։ Հատկապես երբ օրինակ արդարադատության նախարարությունը որոշում է, որ ինքը կարող է դատավորի կողմից կայացված դատական ակտի բովանդակային հատվածին գնահատական տալ։ Օրինակ արդարադատության նախարարությունը որոշում է, թե արդյոք դատավորը ճիշտ է արել կալանավորումը մերժել է, թե ոչ։ Այս խայտառակության վերաբերյալ քննիչ անձնաժողովը կկատարի իր աշխատանքները, մենք նախատեսում ենք 3 ամսյա ժամկետում ավարտել աշխատանքները և մանրամասն ներկայացնել այս երկու խնդիրների վերաբերյալ իրական իրավիճակը և զեկույցով հանդես գալ։